Փաշինյան նախ այսօրվա հուզումներից ինչ ակնկալիքներ ունեք, քաղաքացիական պայմանագրից արդեն հայտարարել են, որ դեմ են քվեարկելու հայտարարության նախագծին։ Շատ զարմանալի է, մենք չենք էլ սպասում։ Հա, քաղաքացիական պայմանագիրը երբ դեմ քվեարկեց երևի մեկ տարի առաջ, մոտ էս ժամանակները, հայ գերիներին Բաքվից վերադարձնելու կոչի COP29-ի հետ կապված հայտարարության նախագծին, տապալեց այդ նախագիծը, որը զրո ներքաղաքական օրակարգ ուներ, որևէ տարր ներքաղաքական չկար։ Դրանից հետո իրանցից ամեն ինչ սպասելի է, բայց դա ոչ մի կապ չունի այս լսումները եւ ցանկացած գործողություն, որը արվում է հա բանտարկյալների հետ կապված, բոլորիս նախ առաջին հերթին մարդկային եւ երկրորդ հերթին արդեն քաղաքական պարտքն է։ Դա այդ մարդիկ մեր պայքարի ընկերներն են, իրենցից յուրաքանչյուրի փոխարեն կարող էր լինել մեզանից յուրաքանչյուրը, եւ մենք պարտավոր ենք ցանկացած միջոց, ցանկացած հնարավորություն օգտագործել այդ խնդիրը բարձրաձայնելու։ Գիտեք, այստեղ նույն տրամաբանությունն է, դուք ինձ կարող եք հարցնել, իսկ միջազգային կազմակերպություններին նամակներ գրում եք, երբ որ հերթական քաղբանտարկյալը ավելանում կամ հերթական խայտառակությունն է տեղի ունենում քաղբանտարկյալների թեմայով, իհարկե այդ բոլոր նամակները գրվում են միջազգային կառույցներին։ Արձագանքը կամ չկա, կամ մեզ չի գոհացնում, բայց դա չի նշանակում, որ պետք է դադարել կատարել այդ աշխատանքը։ Մենք պարտավոր ենք կատարել մեր պարտքը, մեր պարտավորությունները, անկախ նրանից, թե ինչքան լկտի, ցինիկ լռություն է լինում միջազգային կառույցների կողմից։ Օրինակ հետաքրքիր է, որ ասում եք նամակներով դիմում ենք, հետաքրքիր է, օրինակ ինչ պատասխանում եք։ Շատ լավ, ես հարցին պատասխանում այստեղ։ Լռությունը ամենայն հավանականությամբ պայմանավորված է աշխարհաքաղաքական շահերով եւ Փաշինյանի հլու հնազանդ կատարածու լինելու փաստով։ Ինքը ծառայի կարգավիճակով ծառայում է մի քանի աշխարհաքաղաքական կենտրոնների շահերին, թերևս այդ աշխարհաքաղաքական կենտրոնները չեն ուզում իրենց ծառային փոխել կամ որևէ խնդիր առաջացնել իրենց ծառայի նկատմամբ։ Ամեն դեպքում ասենք, որ իսպառ լռություն չի, եղել է ԵԺԿ-ի բանաձև, որը շատ կարևոր փաստաթուղթ է Եվրոպայի իշխող քաղաքական միավորի, Եվրոպայի ժողովրդական կուսակցության եւ հեսա դա եղել է Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է ԵԺԿ անդամ եւ մեր առաջարկով է այդ բանաձևը ընդունվել, որտեղ հստակ նշվում է, որ Հայաստանում առկա են քաղբանտարկյալներ, անվանական նշվում է Արմեն Աշոտյանի հարցը։ Նույնը տեղի է ունեցել նաև կենտրոնամետ դեմոկրատների միության պարագայում, որը նույնպես Հանրապետականի միջազգային գործընկերն է։ Պատասխանելով ձեր հարցին, ինչ են պատասխանում, պատասխանները շատ տարբեր են։ Մենք շարունակում ենք մշտադիտարկել, մենք այդ հարցերը բարձրաձայնում ենք առանց տեսախցիկների, իշխանությունների ներկայացուցիչների հետ հանդիպումների։ Բոլոր շոշափելի պատասխանները դուք տեսել եք իմ նշած երկու հատը եւ մի քանի այլ բանաձևեր կամ հայտարարություններ, որոնք որ եղել են, որը այնքան կարևոր, բայց շատ ավելի մեծ արձագանք պիտի լինի։ Դա շատ փոքր արձագանք է մի երկրի վերաբերյալ, որտեղ կա այս պահին 40, շուրջ 40 քաղբանտարկյալ։ Պարոն Անդրեյան, ինչու դատախազը չեկավ եւ բացի այդ դուք պաշտոնատար անձանց էիք հրավիրել, նաև դեսպանների, արդյոք ներկա են։ Դե ինչպես տեսնում եք, ով ներկա է, ներկա է դահլիճում, դատախազի չգալու հետ կապված ենթադրում եմ, որ տիկին դատախազի քաղաքական հետաքրքրությունները այլ բան են հուշում, քան ներկա լինել այս լսումներին, նույնպես դա անակնկալ չէր, կարծում եմ։ Այսինքն ասվել է, որ չգան այս Ես ասացի ձևակերպումը, որը իմ համար ամենաընդունելին էր։ Եվ ինչ եք ակնկալում, հա, արդյոք այս ամեն ինչը ինչ որ փոփոխություն կարող է այնուամենայնիվ առաջացնել կամ ինչ որ զսպող դեր ունենալ իշխանության համար։ Գիտեք, տիկին Միքայելյան, այդ հարցը Կամ առհասարակ միջազգային կառույցների Հասկացել եմ։ Այդ հարցը իմ համար մի փոքր կոռեկտ հարց չի, որովհետև եթե փորձենք որևէ գործողություն անելուց առաջ չափել, իսկ ինչքան է հավանականությունը դրա հաջողության, ապա շատ ավելի քիչ գործողություններ կարվեն։ Այսպիսի տրամաբանություն կա իմ համար։ Եթե ոչինչ չանենք, հաստատ ոչ մի արդյունք չի լինի։ Եթե անենք այն ամենը, ինչ կարող ենք ու մի քիչ էլ ավել, կա հավանականություն, որ կարողանանք ինչ-որ արդյունքի հասնել։ Քաղբանտարկյալների հարցը չի կարող մոռացության մատնվել, դա պիտի լինի top 1 թեմաներից մեկը։ Յուրաքանչյուր անգամ մեր միջազգային գործընկերների հետ հանդիպումների ժամանակ մեր առջև շատ բարդ խնդիր է առաջանում ֆիքսված ժամանակահատվածում հասցնել եւ խոսել Հայաստանի անվտանգային խնդիրներից եւ Բաքվում պահվող մեր գերիներից եւ Հայաստանում քաղբանտարկյալների եւ առհասարակ ժողովրդավարության հետընթացի մասին կետերից։ Ինչ որ մի կերպ դա մեզ հույս ունեմ, որ հաջողվում է։ Ուստի ձեր հարցին պատասխանելով, անկախ նրանից, թե օրինակ այս ինտերվյուից ինչքան օգուտ կլինի կամ այս լսումից ինչքան օգուտ կլինի կամ այսինչ նամակից ինչքան օգուտ կլինի, դա պիտի անել եւ անել ուժերի ներածի չափով ու մի քիչ էլ դրանից ավել, որովհետեւ մենք դա պարտական ենք, նորից կրկնեմ, առաջին հերթին մեր պայքարի ընկերների նկատմամբ, հատ-առ-հատ անունները չթվարկեմ, նորից եմ ասում, իրանցից յուրաքանչյուրի փոխարեն կարող էր լինել ընդդիմադիրներից ցանկացածը, եւ նաեւ քաղաքական պարտավորություն, որովհետեւ այդ մարդիկ հայրենասիրության համար կալանավորված մարդիկ են։ Պարոն Մամիջանյան, քաղհասարակության որոշ ներկայացուցիչներ օրերս վերադարձել են Բաքվից եւ այստեղ նշում էին կամ փոխանցում էին Հաջիևի խոսքերը, թե Ադրբեջանը այլևս տարածքային որևէ պահանջ չունի Հայաստանից, իրենք խաղաղության են ձգտում, բայց զուգահեռ թույլ չեն տվել հանդիպել Բաքվում պահվող պատանդների եւ գերիների։ Եթե այնտեղ ունենք գերիներ, եթե Հայաստանի տարածքից օկուպացված տարածքներ ունենք, ինչ խաղաղության մասին կարող է խոսք լինել։ Իհարկե խոսք լինել չի կարող, գոյություն ունի մարդկային արժանապատվություն հասկացություն։ Գնաս մի քաղաք, որտեղ պահվում են քո հայրենակիցները եւ իրենց գոնե որպիսությունից չտեղականաս։ Ու առհասարակ ինչ է նշանակում քաղհասարակ, ոչ էս կողմն է քաղհասարակության իրական ներկայացուցիչներ, աշխատավարձով Փաշինյանին գովերգող մարդիկ են։ Դե իսկ Ադրբեջանում քաղհասարակություն հասկացությունը առհասարակ նոնսենս է քաղաքագիտական տեսանկյունից, Ադրբեջանում քաղհասարակություն լինել չի կարող։ Ուստի երկու ֆեյքերի հանդիպումը եկեք ես չմեկնաբանեմ, էլի, իսկ իրանց ասածները, իրանք ստեղել էին Ադրբեջանի քարոզչությունը տանում առանց Ադրբեջան գնալու, առանց Բաքու գնալու, հիմա մի քիչ ավելի մեծ ավյունով երևի ոգևորվել են, ինչ որ կամ ինչ որ կերպ ոգևորել են իրենց Ադրբեջանում ու հիմա ավելի մեծ ոգևորությամբ իրանք շարունակում են առաջ մղել ադրբեջանական նարատիվը։ Ես նորից ասեմ, երկու ֆեյքերի հանդիպման հետ, իսկ որոշ դեպքերում այնտեղ ֆեյքերի տիրակալներ էլ կային, երկու ֆեյքերի հանդիպումը ես մեկնաբանելու ցանկություն չունեմ։ Դեպքում ասում են շարունակական է լինելու, նաև լրագրողները կարող են Ադրբեջանից այստեղ գալ, այո, այստեղից գնալ եւ առհասարակ այս գործընթացին այսպես հիմք դնել։ Իրենք իհարկե բացատրում են, որ խաղաղության ամրապնդման համար է արվում։ Ինչ նպատակ կա արդյոք խաղաղության իսկապես ամրապնդում։ Սիվիկից եւ հայկական ժամանակից երկու կամ երեք մարդ գործուղում կունենա, էլի, ինչի եք նախանձում իրանց, ամբողջ գործ, կատակ եմ անում իհարկե նախանձելը, ամբողջ գործընթացի արդյունքը դա է լինելու։ Ասում են սև էկրան համով է, չգիտեմ, ես սիրահար չեմ սև էկրայի։ Դա է այդ ամբողջ գործընթացի պատմությունը։ Մի խումբ մարդիկ սև էկրա կկարողանան ուտել Բաքվում, ուրիշ արդյունավետություն այդ ամենը ունենալ չի կարող։